Սերժ Սարգսյանը մնալով նախագահ, ինձ պետքա, որ ինքը մնա նախագահ ու մենք չմտնենք մաքսային միություն։ Ադրբեջանում ուժեղ է ավելի հասարակությունը, որովհետև իրենց մոտ արդեն վաղուց է թուլացել ընդդիմությունը։ Ինչի ենք մենք հերոսացնում իշխանության գնացող ուժերին, ինչի։ Ապրիլի 17-ին կոնգրես հյուրանոցում գենդերային բաղադրիչի ներառումը հասարակագիտության առարկայի դասագրքերում թեմայով կլոր սեղան կազմակերպվեց։ Նոր դասավանդման մեթոդներ դնելու առաջարկություններով հանդես է եկել հասարակություն առանց բռնության ՀԿ-ն։ Հանդիպման մի շարք մասնակիցներ, սակայն, կարծիք են հայտնել, որ հայաստանյան հասարակության մեջ գենդեր բառն այնքան է վարկաբեկվել և հաճախ ընկալվում է որպես հայհոյանք, որ նման ծրագիրը ներկայիս քաղաքական մթնոլորտում անիրատեսական է։ Քննարկմանը խանգարել է քրիստոնյաներն ընդդեմ համարակալման ՀԿ-ի նախագահ Խաչիկ Ստամբոլցյանը, փորձելով ներխուժել դահլիճ։ Քիչ անց ժամանած անվտանգության ծառայողները նրան հեռացրել են դահլիճից, սակայն Երևանի ավականության ու բարև Երևան խմբակցության անդամ Անահիտ Բաղշյանը միջամտել է ու կազմակերպիչներին կոչ արել նրան ներս թողնել։ Կազմակերպիչները, սակայն, պնդել են, որ Ստամբոլցյանի նպատակը ոչ թե քննարկումներին մասնակցելն է, այլ դրանց խանգարելը։ Կանանց աջակցման կենտրոնի ևս մեկ ակցիայի փորձել են խոչընդոտել նաև Գավառում, կնոջը ծեծելու մեջ մեղադրվող ամուսնու դատական նիստից հետո։ ՀԿ-ի ծրագրերի ղեկավար Հասմիկ Գևորգյանը Epress.am-ին պատմել է, որ դատական նիստից հետո ինչ-որ տղամարդ, ով ներկայացել է որպես սոցիալական շարժման ղեկավար, սկսել է հայհոյել իրենց և գավառցիներին հորդորել է թույլ չտալ իր խոսքով գենդերներին մասնակցել դատական նիստերին։ Հեռուստատեսությամբ արի ռեպորտաժներ ամենաշատը տարածվել ու այդ արին լրագրողներին, այսպես ասած, բերել էր հենց Ստամբոլցյանը, այսինքն կա ինչ-որ մի թեմա, կամ ինչ-որ մի խնդիր այդ թեմայով քննարկում, բայց նորությունը դրա մասին ոչ թե հենց այդ խնդիրն է, այդ թեմանը, այլ նորությունը այն, որ Ստամբոլցյանը իր հետ հավաքած լրագրողներին գալիս է իրադարձությունը սարքում իր այդ սադրանքը։ Ընդհանրապես հիմա շատ են օգտագործում այդ հակակ ակցիայի գաղափարը վերջին շրջանում հետևյալ կերպ, նույն կազմակերպությունները, որոնք կանանց խնդիրներով են ծնում տարբեր տեսակի խնդիրներով ՀԿ-ների, հա, բողոքեցին իրավապաշտպանների միջազգային ինչ-որ կոնֆերանսի ժամանակ Մարիոթ Հյուրանոց մտան, վերջերս բնապահպանները մտան, հիմա նույն մարտավարությունը ասելիք չունեցող մարդիկ, որոնք իրականում ասելիք չունեն թեմայով, փորձում են օգտագործել ինչ-որ բան խոչընդոտելու համար։ Նույնը քաղաքական պայքարի ժամանակ էր դեռևս այն տարիներին, հա, 2012-ի խորհրդարական ընտրություններին, երբ Նիկոլ Փաշինյանի դեմ Սամվել Ալեքսանդրյանը կազմակերպում ակցիաներ, հետո Փակշուկայի հակաակցիաները, կարծես փորձում են ի շրա քարերը հավասարեցնել։ Եթե նույն ֆորման են տալի, ինքը եթե դուք անում եք, մենք էլ ենք անում։ Չլսենք ինչ ես ասում, լսենք ոնց ես ասում, այսինքն ՀՀԿ-ի տատիկը Ստամբոլցյանը հավասարը այդ մարդկանց, ովքեր որ իրականում խնդիր ունեն։ Ձևը շփոթում են բովանդակության հետ, որովհետև իրականում բովանդակություն չկա։ Ինչ ա նշանակում խանգարեցին, նեղացրեցին եւ այլն։ ՀԿ-ն եւ նախագահը նույնը իմ համար նույն արկավիճակ ունեցող մարդիկ են։ ՀԿ-ին է կարելի հայհոյել։ Ու ինքը չպտի նեղանա ու համարի, որ ինքը չի նեղանում։ Ինքը ուղղակի անընդհատ գոհում է, որ իրեն անընդհատ խանգարում են։ Անընդհատ խանգարում։ Չէ, տապալվելու մասին խոսք չկա, խոչընդոտելու մասին կար process-ի։ Ախար ես ուզում եմ հասկանամ process-ի խոչընդոտումը ՀԿ-ի որն է։ Խոչընդոտումը process-ի ՀԿ-ի աշխատանքի լինումը միայն եւ միայն ստվերային։ ՀԿ-ն աշխատում է փողոցում։ Մարտիկ են անցնում, մեքենաների ձայնն է խոչընդոտում։ Ստամբոլցյանը մեքենայի ձայնն է։ Ի միջոցառումը տևեց մի ժամից մի քիչ ավել։ 3 ժամ։ Հարցը ավելի կարող ասեմ ինչու՞ն է խոչընդոտելը նույն տեսանկյունից։ Խնդիրը հետեւյալ զրպարտող տեղեկատվություն են տարածում։ Նայեք, արդեն բաց հիմնադրամներ Հայաստան, այսինքն դու զրպարտող տեղեկատվություն, հետո դու եթե հանրության հետ հանրային ոլորտում ես աշխատում, մարդկանց հետ ես աշխատում, դժվարացնում ես քո մարդկանց հետ շփումը, որոնք տեսել են ինչ-որ դատարանում, դա անընդհատ տեսնելով դատարանում դա արդեն փնտրում եւ ասում են դու գենդերներ եք, դուք իրավունք չունեք դատականիստի։ Ավելին, այստեղ ավելի ուրիշ ուղղվածություն կա, հասնում են նրան այդ վարկաբեկումը, որ այն դոնորները, որոնք կարող են այդ խնդրին աջակցում են սովորաբար նույն քննարկման ժամանակ և կրթության նախարարության, եթե չեմ սխալվում, ներկայացուցիչը և բաց հիմնադրամի Հայաստանի ներկայացուցիչը ասացին, որ նման վիճակում, մենք լսեցինք այն, որ նման վիճակում այլևս ինչ գենդերային հավասարության մասին է պետք խոսել, եթե այդ տերմինը վարկաբեկվել է 5 տարի առաջ, դեռ կարող եք այս ամեն ինչ անցկացնել։ Ստամբոլցյանը եւ նման միջոցառումները բերում են նրան, որ
արդեն փորձում են մարդիկ բացատրել իրենց պահված գնույն նախարարությունը տերմինի վարկաբեկմամբ։ Եվ մենք ունենք այդ իրավիճակը։ Մենք չենք օգնում, որովհետև ինչի մասն է խոսքը, այդ տերմինը արդեն վաղուց վարկաբեկվել է։ Ինչ եք ուզում անեք, հասարակությունում դա վարկաբեկված է։ Այդ տերմինը վարկաբեկված է կրթության, նախարարության, ռազմավարության տեսակետից վարկաբեկված թե։ Ես միայն կրթության նախարարությունը նկատի ունեմ։ Ինչ որ չնաշ։ Ես դոնորներին էլ նկատի ունեմ, որոնք հիմա բացատրում են։ Մենք խոսում ենք ներդրման մասին։ Մենք խոսում ենք կրթական համակարգ ինչ որ։ Իրենք ասում են մենք չենք ներդրում, դրա կարիքը չկա այսօր։ Մի րոպե։ Իրանք այդ ՀԿ-ն, որ արել է ժողովը, ուզում էր ներդներ, իրանց էլ ասեցին չի լինի, ճիշտ է։ Իմաստը ժողովի որն է։ Այդ էր, չէ։ Հիմա այդ մարդը որ եկել է, ասում է ներդնենք, ինքը հասկանում է ուր է ներդնում։ Ինքը ներդնում է պետական ծրագիր, որը Աշոտյանի պետական ծրագիր։ Ես չեմ ուզում, որ Աշոտյանը լինի նախարար, չեմ ուզում սենց ծրագիր լինի, բայց փաստ է, օբյեկտիվ փաստ է, այդ կա, ճիշտ է։ Հիմա ինքը ժողովանում, ասում է ներդնեմ։ Ես էլ իրանք ասեմ, որ դու ներդրման մասին դու ո՞նց կարաս այդ ապուշ ծրագրի մեջ մաթեմատիկա, ֆիզիկա վերցրած, ոչ միայն հասարակագիտության բանը վերցրած, գրականությունը վերցրած, պատմությունը վերցրած, դու այդ գենդերային դաստիարակությունը ո՞նց ես ներդնում։ Չէ, դա անվերջ վեճ է, վերևից ու ներքևից փոխելու հարցը։ Չէ, չէ, վերևից ներքևից չի, օբյեկտիվ պայմանները հաշվի առնելու հարցն է։ Եկեք մի հատ բարոյական բան, քանակական բաները դնենք մի կողմ։ Ցանկացած երկրում լինի դա ստրկատիրական երկիր, մարդիկ ունեն ակցիայի կազմակերպման ազատություն, դա եկեք չմոռանանք։ Հարցերն են, դու այդ ակցիան դա ի՞նչ է, ի՞նչ է կատարվում։ Ես անում եմ իմ առօրյա կյանքից դուրս ակցիա, այսինքն ես ստեղծում եմ ինչ-որ նորություն, լրատվական արտացոլում ուզող ինչ-որ մի բան։ Հիմա ասենք այն աղջիկը, որ ձեր վիդեո նյութում, որ այդ նախագահականի մոտ, որ ոստիկանը ասեց գնա հենց առի մոտ կանգնի, ինքը ասեց մի հատ է վարակույր գցեմ վրես, որ չերևամ, հա, դա իմ համար ավելի մեծ շփում է, կոմունիկացիա մարդու հետ, որ ընդեղ կանգնած է, էլ չեմ ասում, որ այդ վիդեոն ու ինքը իրարից առանձին չեն կարող լինի։ Դուք պիտի նկարեք, դնեք, որ իր արածը ակցիա դառնա, ինքը կարող է տարիներով այդ փողոցում լինի, հա, ինքը ոչ միայն ակցիա արեց, ինքը նաև սիմվոլ մցրեց, չէ, վարակույր գցեմ։ Պատմեմ Գյումրիի հարցը, բոլոր լրատվական դաշտում մնաց նետ, որ 2012 թվականի ապրիլին էր փառատոնը կասեցվել, խոսքը ադրբեջանական ֆիլմերի փառատոնի մասին։ Այո, պատմության մեջ դա մնաց։ Այդ տիպի, այդ ձեր ասած դաշտում։ Իրականում 2009 թվականից եղել է ճնշում կազմակերպիչների վրա։ Այն բանը որ ադրբեջանական ֆիլմերի փառատոն Հայաստանում չպիտի կայանա։ Այդ ճնշումը եղել է ստվերային այն առումով, որ հիմնական թիրախը եղել է կազմակերպիչը, հիմնական թիրախը եղել է կազմակերպությունը, կարելի էր անել այլ կերպ, եթե թիրախ կդառնային այն մարդիկ, որոնք 2009 թվին պատրաստ էին դառնալ այդ փառատոնի հանդիսատես, ինչևէ դա իրենց մեխանիզմերն է, իրենք արեցին, մենք եկանք 2012 թիվ հասանք։ Ինչ էր պետք, պետք էր դա հանրայնացնել, որովհետև ինչ որ մի կերպ այդ հարցը մեր կազմակերպությունը որոշել էր փակել իր համար, ադրբեջանական ֆիլմերի փառատոնի հարցը որոշել էր փակել, փակել էնա, որ եթե դու ճնշման տակ ես, բայց ուզում ես փակես, գոնե արձանագրես, որ դու փակել ես ճնշման տակ, ոչ թե ասենք տրամադրությունը տա փոխվե, պիտի արձանագրես։ Հայաստանում նույնիսկ մենք հայտարարել էինք, որ եթե գտնվի սեփականատերը, որ հյուրընկալի, դա էր, մենք մեր նպատակը բաց հայտարարել էինք։ Մի քանի ամիս սպասում եմ, ոչ ոք չի դիմում, այսինքն արդեն ոչ նայողը կա այդ ֆիլմի, որտեվ չի կարելի նայել, ոչ էլ գլուխ տնողը կա, որ ինչ-որ տեղ ճարի կամ ինչ։ Այդ դեպքում ես եմ դիմում արդեն, ես էլ իմ տրամաբանությամբ պիտի մինչև վերջ հասցնեմ, թե չէ նայում եմ Հայաստանը, ով կա Հայաստան,
Հայաստանում ով կա ու ես դիմեմ, ասեմ որ գիտես ինչ, քո իմիջը, քո ապրած կյանքը, քո փորձը, քո չգիտեմ ինչ ասեմ, համբավը, համբավը, հա, կամ թեկուս խայսյաթը, քո ձևը, մարդկային կերպը, այնա որ ես հիմա պիտի անեմ քեզ առաջարկ, որից դու չես կարող հրաժարվես, այսինքն երկու մարդ կային Հայաստանում, որ մենք արդեն գիտեինք, որ այդ առաջարկից իրանք չեն հրաժարվի, այդ մարդիկ ոչ թե ասենք վերցնենք այնպես կարծրատիպերով, ասենք մեզ շատ էին սիրում կամ ինչ-որ խաղաղ ժողովրդական կամ ադրբեջանական ֆիլմերի փառատոնն էին սիրում, այդ այն կերպի մարդիկ էին, որոնք խոսքի ազատության, ժողովի ազատության սահմանափակում իրանց համար միանշանակ է, իրանց կյանքով ցույց էին տվել, որ կա ու այդ օֆիսները, որտեղ պիտի կայանար փառատոնը, իրանց համար մահ կլիներ մեզ մերժելը, ճիշտ է, դու չէիր իմանա, հյուրան չէր իմանա, դա ներքին մահ է, որտեղ մարդիկ ինչ-որ գաղափարախոսությամբ կրող են իրոք, վատ ինչ են անում, լավ են անում, վատ են անում, սիրուն են, գեշեն, այդ չի հարցը, մենք ընտրեցինք հա այդ դեպքում այդ թիրախները, իրանք իրենց հետո ոնց պահեցին, մենք հիմա անկեր ենք, քնարկել ենք, ինչ եղավ, չեղավ, չի եղել այդ բանը, ոչ Սաքունցի հետ, ոչ Լևոնի հետ չի քննարկվել, թե ինչ եղավ, որովհետև դա ամբողջությամբ գաղափարական դաշտ էր, մենք չենք պայմանավորվել մեզանից ով ինչ հայտարարություն է հետ անում կամ ինչ, հարցը այն էր, որ հանրայնացավ, և այդ հանրայնացումը Հայաստանում բերեց հանրայնացմանը Ադրբեջանում, դա էլ է շատ կարևոր, մարդիկ չէին հասկանում ադրբեջանական ֆիլմերի փառատոնը ինչի չի կայանում, պետք էր պատասխան տալ, չէ, հո չես գնա ինչ-որ մի հյուրանոցի կոֆե բրեյքի ժամանակ կամ առավոտյան ասես նախաճաշին, ահ գիտես ինչ, ինձ ճոշում են, ձեր ֆիլմերը չեմ կամ ցույց տամ, դա լուրջ չի։ Կուտակային կենսաթոշակային օրենքի պարտադիր բաղադրիչի գանձման դեմ պայքարող դեմ նախաձեռնության ներկայացուցիչներն ուրբաթ երեկոյան հերթական բողոքի ակցիան են անցկացրել, այս անգամ նախագահական նստավայրի դիմաց։ Բողոքողներին հանդիպել է նորանշանակ վարչապետ Հովիկ Աբրամյանը, ով հայտարարել է, որ ծանոթ է նրանց պահանջներին և պատրաստվում է հաշվի առնել նրանց մտահոգությունները։ Նախաձեռնության անդամները նշել են, որ անվստահությունը ոչ թե Աբրահամյանի հանդեպ է, այլ կառավարության, և այժմ իրենք նոր կառավարությունից նոր մոտեցումներ են ակնկալում։ Հիշեցնենք, որ օրենքն ընդունվել է ԱԺ-ում Հովիկ Աբրահամյանի նախագահության օրոք, ՀՀԿ-ական մեծամասնությունը օրենքին կողմ է քվեարկել։ Ասեմ, որ Հովիկ Աբրահամյանը մտահոգված է և Հովիկ Աբրահամյանից նոր դիրքորոշում են ակնկալում այս հարցի շուրջ, կարծես թե Հովիկ Աբրահամյանին հանկարծ, հա, ֆուտբոլի օրինակով, հանկարծ մի մարզիչ եկել արտասահմանից, չգիտես թե ինչ է կատարում, այդ մարզից հիմա ակնկալում են, որ ճիշտ մարդկանց կվերցնի հավաքական, ամեն ինչ շատ լավ կլինի, կարծես Հովիկ Աբրամյանը այդ նոր մարզիչներ, որին Իտալիայից բերել էին, և հանգարց ինքը պտի փոխեր, Հովիկ Աբրամյանը այն մարդներ, որ այդ օրենքը ուղիղ կերպով անցկացնում էր և թույլ չտվեց նույն քարյակին, ընդհանրապես քննարկել ազգային ժողովը։ Ինչ ես նույն ֆուտբոլային բանը նայես, մարդ տարիներ շարունակ պաշտպանի դիրքում է խաղում, չի ստացվում իր մոտ, մի քիչ ոխմեն, հետո պարզվում է ինքը լավ գոլ խփողը։ Իսկ քանի անգամ ես տեսել նման բան Հայաստանում։ Ինքը կուտակայինը ոնց որ բոլորին հետաքրքրող խնդիր է, այսինքն եթե ընդունենք տենց մենք գնահատենք այդ խնդիրը, 74 հետ թվի ծնվածներ, մարդկանց ավելի շատ հետաքրքրում է կլինի, չի լինի, քան դա ով կանի, ոնց կանի, եթե այդ խնդրին ա վերաբերում, այլ բան որ ինչ-որ քաղաքական ինչ-որ մի բանը կատարվում, երբ որ կարևոր է այդ մարդու անցյալը, որտեղ կպնում է, այդ անցյալով բանակի զուգարանների նյութը, հա, այս կարդացի, նախ իմ եղած ինֆորմացիան թարմացվեց, շատ կարևոր է, ու ես ինչ-որ մի զգացի, որ ինչ-որ գործընթացի մեջ եմ, ինչ-որ բաներ կարելի է մտածել, հասկանալ, այդ խնդրի շուրջ, զուգարանները բանակում զուգարաններ մաքրելու խնդիրը, ամենաշատ օրինակ այդ նյութում ինձ հետաքրքրեց այն բանը, որ դուք եք գրել որոշ զորամասերում, այսինքն ստացվում է, որ Սերժ Սարգսյանի հրամանը որոշ զորամասերում գործում է, որոշներում չի գործում, այն զորամասերը բաժանվում են լավ, վատ, կայֆավատ զորամաս եւ ամեն մեկը ինչ որ փոխարժի, ու ես օրինակ այդ դեպքում չեմ հասկանում ինչի է մեր թիրախը, ոչ այդ դեպքում, բանակի հարցերի դեպքում, ինչ որ Սերժ Սարգսյանը, հանրապետականը եւ նախարարը, երբ որ մենք ունենք որպես հասարակություն որոշ լավ, վատ
Այսինքն մի հատ եկեք հասկանանք այդ լավ զորամասը ու վատ զորամասը։ Չասենք է որ դա պետքա որ կեսից փող վերցնեն, փոխադրեն, բիզնես հարցա, լավ խանութա, վատ խանութա, լավ կա այդ։ Եկեք մենք որպես քաղաքացիներ մտածենք այդ գիտելիքը, այդ ինֆորմացիան մեր օգտին, մեր երեխեքի օգտին ո՞նց կարող ենք օգտագործել։ Ո՞նց կարող ենք այդ հակասություն, եթե կա լավ վատ ու մի քիչ վատ, ուրեմն էտա չէ թույլ կողմը։ Թույլ կողմը էտա, հա իրանք ինչ են ստեղծել կապ չունի, եկեք թույլ կողմը գտնենք։ Հա այդ վատերը ով է անուն ազգանուն, ինչի է վատի, ինչի է վատի կամանձիրը, ասենք ո՞նց է լինում, ասենք սպաներին էլ են տենց ընդունում, սպան ուզում է վատում աշխատի, թե լավում, հետաքրքիր է, հա որտեղ է լավ աշխատել, սպալին։ Դա փողարժի, իրենց համար լավն ու վատը միքորակալ դա։ Հա թե փողատես որ վատը ընկնի, որտեղ ընդ է կաշառակերությունը, այդտեղ քիչ է, չէ՞, ուրեմն եթե լավ զորամասը։ Ինձ հետաքրքիր է, բա սպայական կազմը ո՞նց է վերաբերում լավ ու վատ զորամասին, ո՞րն է ավելի իրենց համար կարևոր։ Հա կամ կարող է այդ վատ զորամասի սպաները երկրորդ սորտ են համարվում լավ զորամասի սպաների։ Ինձ էտա հետաքրքիր, կյանքն է հետաքրքիր։ Կուտակայինի դեպքում էլ հետաքրքիրա ոչ թե դեմը կհաղթի, որտեղ ես չգիտեմ դեմ եմ ովա ու չեմ է իմանա Հայաստանի պայմաններում ոչ ոք կոնկրետ չի կարող աս, ոչ ես գիտեմ Հովիկ Աբրամյանը ովա, չեմ կա ես այդ մարդուն ոչ էք իմանամ, ինքը եմ պաշտոնի է, ես տեղ եմ, իրա հետ չեմ աշխատել, իր թիմից չեմ, ուրեմն ես չեմ իմանալու ինքը ովա։ Ինձ հետաքրքրում է կուտակայինը կլինի թե չէ։ Դուք հասկանում եք, որ ընդդիմությունը թուլացել է Հայաստանը։ Ընդդիմությունը իր, ասենք, ներուժը չունի արդեն մարդ գրավելու։ Ու թույլ ընդդիմությունը ձեռք չի տալիս նաև իշխանությանը, որովհետև այն րոպեին, որ իշխանություն ընդդիմություն դառնա նույնը, իմ համար օրինակ նույնն են, բայց իմ նմանները քիչ կա, ես նույնչափ չեմ սիրում ու միշտ չեմ սիրելու ոչ ընդդիմությանը, ոչ իշխանությանը, դեպի այդ երկուսն էլ իրականում պաշտոններ են ուզում գրավեն եւ ինչ որ հարցեր լուծեն իմ փոխարեն։ Հիմա Հայաստանում էտա կատարվում ու ինչքան ընդդիմությունը թուլանա, այնքան ուժեղանալու է այսպես կոչված, ասում են, քաղաքացիական հասարակությունը, հասարակությունն է ուժեղ լինելու։ Իրարից որ կտրվեն, գալու է, եթե հասարակությունը միշտ վերաբերվի եւ ընդդիմությանը, եւ դիմությանը նույն կերպ, այդ դեպքում ինչ որ բաներ կարող են փոխվել եւ մշակվել, իհարկե, բայց քաղաքացական հասարակությունը նույնպիսի անորոշ բան է, ոնց որ մյուս ասասները։ Դա անորոշ, հլե անորոշ, բայց եթե այդ կուրքը, այդ հերոսները, եթե հասկանում ես, ոնց է, ընդդիմությանը ես իրավունք չունեմ մի հատ բան ասեմ, եթե ընդդիմությունն է հիմար բան, եթե Սերժ Սարգսյանն է հիմար բան ասում, պիտի ձեռք առնեմ, հա, եթե ընդդիմությունն է հիմար բան ասում, նույնիսկ մարդիկ կոմպլեքս ունեն, հա, մենակ խոսնակներն են ձեռք առնում ընդդիմությանը, բայց ինչի, հա, եթե իրենց անալիզները, իրենց քաղաքական անալիզները, իրենց ծրագիրներն են խուճուճ գրած, նույն ձևի խուճուճ են, ոնց որ իշխանության ծրագրերը, ես ի՞նչ անեմ։ Այդ վտանգը կա, ընդդիմությունը արդեն ոնց որ բոլոր խաղերը խաղացել է, մարդկանց համը Վրաստանում մի հատ ջահել տղա ասում է, ինչի ես դու, ինք Եվրոպա մետ ես, ինչի ես ուզում Սաակաշվիլին գնա, Իվանիշվիլին գա, ակնհայտ երևումա, որ այնքան էլ լավ չի, չէ, ինքը ի՞նչ է ասում, ասում է, իմ համար կարևոր է, որ Սաակաշվիլին էլ իմանա, որ ես ուզեմ, ինքը կգնա ու Իվանիշվիլին, որ իմ ուզածով գա, վաղը ես իրան է կարամ հանեմ։ Հարցը դու կարաս հանես, այդ մտայնությունից պետք է դուրս գանք, որ մենք, այսինքն կարևորը, որ մեր ուժը, հասարակության ուժը այն է, որ մենք իրանց փոխենք, մեկը մեկով փոխենք, էտա մեր ուժը, դա ուժ չի, դա շուրտված մի ինչ-որ բան է։ Իրականում ինձ պետքա, որ Հովիկ Աբրահամյանը փոխվի, բայց իրոք որ ինձ պետքա, ինքը փոխվի, հա, ինքը սկսի լավ բաներ անել։ Սերժ Սարգսյանը մնալով նախագահ, ինձ պետքա, որ ինքը մնա նախագահ ու մենք չմտնենք մաքսային միություն։ Բայց եթե վաղը Սերժ Սարգսյանն ու Լևոնը իրար հետ պայմանավորվում են, որ եկեք նենց անենք, որ Լուիզանա քեզ բերե,
ինձ տանում են սենց հոտի պես լցնում են բան, ես իբր թե իշխանափոխություն եմ անում, իբր թե ինչ-որ բաներ ա կատարվում, ինչ որ քաղաքականության մեջ կատարվում ա, միշտ իբր թե ա, միշտ, որտև այդ մարդիկ իշխանությանը տենչող, իշխանությանը մոտ մնացող, իրանց մոտիվացիան աշխատանքի հետ ա, եթե դու ասում ես ընդդիմադիր եմ, ուրեմն դու ուզում ես ունենաս պատգամավորի մանդատ, դու ուզում ես ունենաս մեծամասնություն եւ այլն, չէ, ուզում ես ապրես, դու եղի քո խաղերի մեջ, դու ինձ մի ներգրավի, ես մենակ ներգրավում եմ ընտրությունների ժամանակ, էդ էլ իմ քմահաճիկով ես կարող եմ անում, ես կարող եմ նայեմ իմ հասարակական կազմակերպությանը որ նախագահն ա ձեռ տալիս, իմ կապերով, իմ բաներով, տենց պիտի նայեմ, ես կարող եմ նայեմ իմ բիզնեսին որ նախագահն ա ձեռ, բայց իրանց այդ հարցերը, թե ով կլինի, ով չլինի, ինչքան Ադրբեջանում ուժեղ ա ավելի հասարակությունը, որովհետև իրենց մոտ արդեն վաղուց ա թուլացել ընդդիմությունը, կան շատ մեծ պրոբլեմներ հասարակական, բայց դու զգում ես, որ մշակութային հեղափոխությունը, որի մասին հիմա լրագրողներն էլ են դա ուզում, ուզում են ինչ-որ իրենց կերպ լինի, իրենք կարողանան լրատվական դաշտ ունենան, իրենց չխանգարեն եւ այլ, հեղափոխությունը կլինի այն ժամանակ, երբ որ կմեծանա ու ռեալ մարդիկ, բիզնեսի մարդիկ, սովորական մարդիկ, որոնք այս գրողներից չեն, գրանտ ստացողներից չեն, իրանք իրոք տենց են մտածում, իրանք նույնքերպ են վերաբերում եւ ընդդիմությանը եւ իշխանությանը, իրանք մենակ նայում են, որ ես մի խանութ ունեմ, այս սրանք ինձ այսքան են տվել, մի խանութ ունեմ, վաղը որ փոխվի, կարող է հորողբորս տղու տղեն խոսի բանանի, այս մի խանութը լավ եմ աշխատացնում, մեկ էլ հանգած երկրորդն է բացը, բայց դա ինչ անառողջ բան կա այդ մտածելակերպի մեջ, ինչի ենք մենք հերոսացնում իշխանության գնացող ուժերին, ինչի, իշխանություն ուզեցող ուժերի, ինչի ենք, ով ա մեր հերոսը, մեր հերոսը այն մարդն ա, որը իր ընտանիքին ա պահում եւ օգնում ա ուրիշ ընտանիքներին, այդ ա մեր հերոսը, իրականում բայց փոփոխության գաղափարը հերկել է նույն հենց, որ ես կարող եմ փոխել, ինձ թվում ա կարևոր գաղափարը, հա, կարող ես փոխել, ես կարող եմ փոխել, դա կարևոր գաղափար, բայց դրա համար անպայման ա, որ դու գնաս ընդդիմության հանրահավաքներին, երբ որ դու ընդդիմության հաղթանակը վերագրես քեզ, դա իմ ընտրությունն է, ես քեզ դա ստիպում են այդ տիպի անել, ուրիշ ընտրություն չեն տալիս, եթե ընդդիմությունը թուլանա, մեկ էլ քո համար դու կտեսնես դաշտ ա բացվել, ու ընդդիմադիր նշանակում ա չքննադատել ընդդիմությանը, չէ, երբ որ խոսում ենք ընդդիմադիր լինելու մասին, միայն քաղաքական ընդդիմության մասին չի խոսքը, ո՞ն մասին ա ընդդիմանալ, ընդդիմանալ համակարգին, ընդդիմանում ես համակարգին ո՞նց, էդ եմ ասում, Հայաստանում ձև չկա ընդդիմանալ համակարգին, որտեվ հենց դու ո՞նց պիտի, որտեվ լծ, այքո ասած լծված ա դաշտ, այդ դաշտ լծված, դու ընդդիմադիր չես, եթե քեզ կոչում չեն տվել, իսկ կոչում տալու, չէ, հա, ես դրա համար ինձ պարտադիր չի կոչում տամ, որ ես ինչ-որ բան զգամ, դա կարող է զգամ, հա, բայց որ անես, պիտի ասես սերժ հերացիր, ասենք եթե ասել, երբ որ պետք ա, կարող եմ չասել, այդ սերժ հերացիրն ա, չէ, դրած ՆՍՀ անունով հերացիր, հա, մեկը մուկա, մուկ եմ բաց թողում, բան եմ անում, եթե դուք ուզում եք, ես որ ինչ ակցիա կանեի մկներով, հա, այդ մուկին տարել եք, այնտեղ մի հատ մուկ եք բաց թողել, պրոբլեմա, չէ, տարեք ինչ-որ հանրային հայրում 100 հատ մուկ բաց թողեք, որտեղ մենք ենք մկանալու, չէ, ինքը մուկա մնացե, մենք ենք մկանալու, ակցիան արեք այդտեղ, դուք ինչի եք գնում, այսքան ինչ անձնական վիրավորանք ա, դա ինչ ա, ա մուկ բառը հիմա իր սեմատիկան փոխվելու ա, դու մուկ ասելով փուճուր մուկ չես պատկերացնում, դե դրա համար դու ինձ ինչով ես խափում, որ այդ մարդուն ես նեղացնում, դու եթե մուկ ես ասում, լրը ուրիշ բան ես պատկերացնում, մուկ չես պատկերացնում, ուրեմն այդ մարդն ա հաղթել քո ուղեղում, որ մի հատ է ուզում ես իրան դրանով նվաստացնել, այսքան ուրիշ բան չունես անելու, Ղարաբաղի կրվածները դուրս են եկել, Սերժ Հերացիր են ասում, ասում են թե չէ, ինչ են ասում, օրինակ մոտավորապես դուք էլ եք լուսաբանում, ինձ հետաքրքիր, ասում են սոցիալական պայմանները մեր շտկեք, մարդկանց սոցիալական պայմանները, մի մաս ասում են, մի քաղաքականացրեք հարցը, տարբեր կար, տարբեր մարդիկ կան իրանց մեջ, հիմա բոլորը ոնց որ թե միավորվել են Վոլոդիա Ավետիսյանին, ազատություն են պահանջում, նո բայց ասել ինչ որ հանրային ու այտենց մեծ բան են վայելում, չեն վայելում, երբ կվայելեն իրանք, Ղարաբաղի մասնակիցը երբ կարա հանրային կշիռ ստանա, երբ որ ինքը խառնվում է առաջինը,
խաղաղության, կոնֆլիկտի հանգուցալուծման հարցերի այս կամ այլ կերպ կապ չունի ոնց։ Այս Ղարաբաղի բաները երկրորդը, եթե ինքը խառնվում է բանակի իրավիճակին, այսօրվա։ Երկու ձև կա, այդ մարդու ես հարգում եմ։ Կոմպետենտ։ Այլ ձև ինքը, որ ասում է, ես Ղարաբաղում կռվել եմ, ես իրա միայն կարող եմ մեղքել, որ ինքը այդ վիճակում է։ Հա? Ես կարող եմ կարեկցել, բարեգործական հիմնադրամ բացել, չգիտեմ ինչ էլ հնարավոր է անես այդ մարդկանց համար։ Շուրջին նամիս Ադրբեջանում գերության մեջ գտնվող զինծառայող Հակոբ Ինջիղուլյանի ընտանիքի անդամները, հարազատներն ու համագյուղացիները ակցիան անցկացրել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակի մոտ։ Նրանք պահանջել են հստակ պատասխանել, ինչ գործողություններ է իրականացնում Կարմիր խաչը։ Հակոբ Ինջիղուլյանի եղբայրը նշել է, որ 9 ամիս համբերատար սպասելը ոչ մի արդյունքի չի բերել։ Բողոքողներին հանդիպած Կարմիր խաչի ներկայացուցիչը ընդհանուր բնույթի պատասխաններ է տվել, խոսելով Կարմիր խաչի դերի մասին և կրկին պնդելով, որ իրենք զբաղվում են Ինջիղուլյանի խնդրով։ Նույնը ռազմագերի բարեկամներին ասել են նախագահական նստավայրում։ Կարմիր խաչը իրոք այդ շատ լավ է, դա մի բան է, որ աշխարհում լավա որ կա, ու որ Կարմիր խաչը գոնե այսպես ասած ճանաչված է նաև Հայաստանում ու Ադրբեջանում, այն չափով, որով ճանաչված է։ Ու մի հատ ուրիշ մտավախության մասին ասեմ, անընդհատ խոսվում է, բայց նույն հարազատների շրջանում, չգիտեմ, բայց իրանք չեն ուզում դա բարձրաձայնեն, քանի որ դե չգիտեն երեխան որտեղ է, դժվար է անընդհատ անվտանգության հարցը, բայց իրանք հիմա դժգոհությունը փոխվում է արդեն դեպի հայկական կողմ նաև, քանի որ ադրբեջանական կողմը, եթե հրապարակումներից նայենք, ասում է, այդ մարդը ուզում է երրորդ երկիր գնա։ Ու եթե այդ հավատալ, ասենք, Ադրբեջան ասում է, հարց չկա, բաց եք թողում, բայց ինքը չի ուզում վերադառնալ Հայաստան։ Նաև չափահաս է այդ մարդը։ Չափահաս է այդ մարդը, այո։ Ստեղ արդեն ուրեմն հայկական կողմը չի ուզում այդ սցենարով գնա։ Հայկական կողմը չի ուզում, որ այդ մարդը գնա երրորդ կողմ։ Բայց այդ դեպքում հայկական կողմին ինչու են հարցնում։ Այդ դեպքում չեն հարցնում հայկական կողմին։ Մարդը եթե ցանկություն ունի եւ ադրբեջանական թույլ է տալ, մարդը ուղղակի գնա երրորդ երկիր։ Իր խողովակները ունի, իր ազդեցության բանը, ինքը իր սցենարով նախատեսված չի, որ այդ մարդը բան անի։ Հայկական կողմը ուզում է գնալ բերի Հայաստան։ Իհարկե, հայկական կողմին չեն հարցնում, եթե ուզում են ուղարկեն երրորդ երկիր։ Ոչ չեն հարցնում, ինչի չեն հարցնում։ Որովհետեւ երրորդ երկիր ուղարկել, եթե ադրբեջան ցանկանում է։ Այսինքն քո կարծիքով հայկական ու ադրբեջանական կողմը մենակ մամուլով աշխատում։ Ահա, ուրեմն մենք երկրորդ հարցին են գալիս։ Էլի մտա, մենք չգիտենք այդ դաշտը։ Եթե իմ ասած այն դա, եթե մենք պաշտոնական, եթե մենք փաստաթղթային վիճակն ենք վերցնում, ուրեմն Հակոբ Ինջիղուլյանը ցանկանում, Ադրբեջանը ցանկանում, վերջ։ Ուրեմն դա նշանակում է, որ դա պայմանավորությունների արդյունք է, այլ պայմանավորվածություններ։ Հենց որ այդ ողբերգությունը տեղի ունենում, ինչ որ մեկը գերության մեջ է հայտնվում, իր հարազատներին միանգամից գալիս է այդ հայկական կողմը, այդ ուժային կառույցը, գալիս է ու մցնում է իրան լրատվական դաշտ այն ձևով, ինչով ոնց որ ինքը կուզի։ Ու մարդկանց հաճախ ապուշ բաներ են ստիպում ասել, իր հարազատը գտնվում է գերության մեջ, ինքը ասում է գնամ փրթեմ սպանեմ։ Հարցնում եմ որ հարազատը հիմա հարազատները փոխվել են այն դաշտ, որ արդեն խփել սպանել չի, իրենք հասկանում են, որ ինչ-որ մուխլոժ է գնում, եւ իրանց որդու, այդ իրանց հարազատի ազատությունը արդեն երրորդական, չորրորդական պլան է մղվել։ Ստեղ կարևորը ստեղից, երբ որ այդ մարդը գա Հայաստան կամ ընդհանրապես գերությունից դուրս կգա, կբարձրանա ուրիշ հարցը, ոնց է ինքը գերության մեջ հայտնվում։ Որովհետև մարդիկ, ովքեր որ այդ փորձ ունեն, իրենք պատմում են, գերության մեջ հաճախ հայտնվում են չդիմանալով ճնշումներին, զորամասում, ու մարդ այդ ինքնասպան անելու ձևը, որ ոչ զենք ունի, ոչ բան, կամ վախենում է ինքնասպան լինի, ինքը գնում է սահմանին, այդ պոստը անցնում է, հույս ունի, որ իրանք կկրակեն, ոչ մեկ չի կրակում, ու ինքը հայտնվում է հակառակ կողմում։ Այսինքն միայն թե ստեղ չլինի ելքն է, ես չգիտեմ, ստեղից դուրս է գալիս տենց այդ բանը։ Հա, միայն կամ փախնում է, կամ եւ ուղղակի դեպք կա, որ ինքը ինքնասպան է, միայն ստե չէ, ուր ուզում է գնա այդ թշնամիա, չթշնամիա, այդ հարցն է։ Հիմա եթե այդ մարդուն բերեն ստեղ, կամ պիտի դատեն ինքնական զորամասը քելու համար, ասել են որ չեն դատել, արդեն խոսք են տվել, որովհետեւ մարախուղ է եղել, կորել է, արդեն խոսք են տվել որ չեն դատել։ Ոչ, շատ հետաքրքիր է այդ մարդու հետ խոսել, երբ որ ինքը լինի ոչ գերության մեջ, ոչ էլ Հայաստանում, ոչ էլ բանակում, ասենք հիմա ինքը զինծառայողը, թե զինծառայող չի, կարճամ թե ընտանիքի խնդիրը շատ կհեշտանար, եթե պարզ լիներ, թե ինչա նշանակում երրորդ երկիր, որովհետեւ դուք ասում եք Հայաստան, Ադրբեջան, կարող է Հայաստանն է խանգարում, որ այդ կայանա, բայց երրորդ երկիրը ինչ է, մարդը,
չի ասում, չէ երրորդ երկիր, ինչ որ ցանկ կա երկրների, որը դիտարկվում է իր գնալու համար։ Դա էլ կա, ու այդ երրորդ երկրների դիրքորոշումներն է կա։ Դե բարձր որ դա Չադը կամ Էրիտրեան չի երկրը։ Ինչ որ ինքը ուզում է գնալ Ռուսաստան, որովհետև լեզվական իր համար դաշտը Ռուսաստանն է, Ռուսաստանը չի ընդունում, ասում ենք գնա Շվեդիա, Շվեդիան է չի ընդունում։ Այսինքն այդ երրորդ երկրի խնդիրը իրոք այն խնդիրն է, որ մենք չգիտենք ու միշտ տենց են հայտարարում։ Չէ, իրականում Կարմիր խաչի դերը շատ հետաքրքիր է, որովհետև Կարմիր խաչը իրականում նույնպես մշտապես Կարմիր խաչի պատասխանատվողն մեկն է։ Դա կոնֆիդենցիալ է, մենք զբաղվում ենք, դա կոնֆիդենցիալ։ Իրականում ինչպես է զբաղվում այդ մեխանիզմները, մենք չգիտենք։ Մենք գիտենք, այո, դա պաշտոնապես հայտարարած մեխանիզմ է, իրենք միջնորդն են ուղղակի երկու երկրների մեջ, որ կազմակերպում են, դա ոչ հայն, ոչ ադրբեջանցի, հա, բայց իրականում մենք իրականում իրադերը այդպես էլ չենք հասկանում։